Սիրելի սիսիանցիներ, շատ ոգևորված եմ, շատ ուրախ եմ, որ այսպիսի ծափողջույններով դիմավորում եք ինձ։ Դա ես գտնում եմ իմ և ձեր փոխհարաբերության արդյունք, իրար հետ անկեղծ զրույց կազմակերպել, որ ես այս 8 տարիների ընթացքում եղել եմ միշտ ձեր ուշադրության կենտրոնում, գործող քաղաքապետին այսքան թվով մարդիկ սատարելը մեկ անգամ փաստում է, որ ես ձեզնից մեկն եմ, որ այսօր կանգնած եմ այս ամբիոնին ձեր տված քվեների և ձեր համաձայնության արդյունքում։ Այս է վկայում այսօրվա բազմամարդ այս հրապարակը։ Այս 8 տարիների ընթացքում երբեք ձեզ հուսախաբ չանել։ Այն ակնկալիքը, որ դուք սպասել եք ինձնից, ակնկալել եք ինձնից, ես դա դրսևորել եմ մաքսիմում պահվածքով։ Սիսիանի քաղաքապետի պաշտոնը, դա զուտ քաղաքական պաշտոն է, բոլորը տեսնում են արված և չարված աշխատանքները։ Այս չարված աշխատանքները ընթացքի մեջ են։ Այս ամենը պայմանավորված է իհարկե նաև իմ թերացումով, մեր թիմի որոշակի բացթողումներով, բայց ես հավատացնում եմ, որ մենք արել ենք առավելագույնը։ Մինչև իմ թեկնածությունը առաջադրելը ես շրջել եմ մեր Սիսիանի փողոցներում, հանդիպել եմ հասարակության հետ, փորձել եմ հասկանամ, որ խնդիրներն են ավելի կարևոր, առաջնահերթ, որ հուզում են մեր բնակիչներին և առաջնահերթ լուծումներ տամ այդ խնդիրներին։